أبواب جهنم على البلد. Հետ միջոր էի ժամը 4-ն է, վիճրենք ներգայցնենք հայրեն լուրերու այս որվանագողթումը և գսկսինք խորակիրներով։ Աբահովագան ուժեր գան պողջացնեն դիայնեի կնությունները, իսկ Մուստաբել գբահանչ է հանցակործ գոմի պացահայդումը։ Մինչ աբահովական և տադագան մարմիններ գշարնագեին իրենց աշխատանքները, պացահայդելու համար Տրիպոլիի բայթումներու մարամասնությունները, Մուստաբել Հոսանքը զորակցություն հայտնեց աբահովական ուժերու առաքելության և վահանչեց վերջտալ բայթումներու շարքին։ Տրիպոլիի զույգ բայթումներու պեմավայրերուն մեջ կշարնակվին հետաքնության աշխատանքները։ Զինվորականադյանին մոտ կառավարության ներգայացուցիչ Տադախաս Սախր-Սախր անհայտ գործված քաղաքացիներու ընտանիքներեն բահանչեց DNA-ի քննություններ կատարել ինքնությունը անձանոթ թիակներեն բացահայտելու համար։ Տրիպոլիի քաղաքապետին համաձայն զոհերուն թիվը հնարավոր է որ բարձրանա անհայտ գործվածներու բացահայտումեն ետք։ Լիբանանյան բանակի իր գարկին հրապարակեց հաղորդակրություն, որուն մեջ նշեց, թե բազմացուցած է իր աբահովական քայլերը Տրիպոլիի մեջ, գանխարկելելու համար գայունության խախտումը։ Բանակի միավորները շրջուն չոգատներով և անցարքելներով շրջակայեցան գլխավոր հաստատություններուն և զանազան փողոցներու մոտ։ Հետաքնություններու առումով լրատվական դեղեկություններ նշեցին, որ աբահովական մարմիններ ծանոթացած են հանցակործ գոմին, սակայն աշխատանք կդարվի բացահայտելու կորձատրողի ինքնությունը։ Աբահովական ուժեր հրաբարագեցին հաղորդակրությունը, որուն մեջ կոչուղեցին սխալ դեղեկություններ չդարաձել հետաքննություններու մասին։ Իսկ ներքին գործոստ նախարար Մարուան Շերբել հայտարարեց, որ ծերպակալված երկու շեյխերը գապ չունին Տրիպոլիի բայթումներուն հետ։ Մուստաբել Հոսանքի Տրիպոլիի երեսփոխաններն ու մասնաճյուղերը գումարեցին ընդարձակ ժողովը, որուն մեջ քննարկեցին քաղաքին մեջ ստեղծված վիճակը։ Անոնք աբահովական ուժերեն բահանչեցին համակորձակցություն, բացահայտելու համար հանցակործներուն ինքնությունը և մշակելու քաղաքի անվտանգության բահբանման ամբողջական ծրագիրը։ Ժողովակիցները նաև բահանչեցին արժևորել նյութական վնասները և փոխհատուցումներ վճարել բնակիչներուն։ Նախքան ընդարձակ ժողովի գումարումը, երեսփոխան Բեհիել Հարիրի շրջակայած էր Տրիպոլիի մեջ, այցելած ահապեկչական հարձակումներու թիրախը տարծած մզգիտները, բարի աբակինում մաղտած վիրավորներուն հիվանդանոցներու մեջ և զորավար Աշրեֆ Ռիֆիի հետ տեսակցած էր վերջինիս բնակարանին մեջ։ Հորդանանի արդակին գործոս նախարար Նասեր Ժաուդա տադաբարդեց Լիբանանը ծնցած բայթումները և հարանվանական խռովությունները ստեղծելու փորձերը։ Նշանագել վարչապետ Թամամ Սալամ այսօր առավոտյան այցելեց Բաբդայի բալատ, ուր դեսակցեցավ Հանրապետության նախագահ Միշել Սլեյմանի հետ քննարկելու համար ընդհանուր զարգացումները։ Սալամ մեկնեցավ առանց մեկնաբանության։ Սլեյման նախապես երեք գիշեր լիբանանցիներուն գոչուղած էր ասկային քաչ որոշում առնելու, շրջանային և արդակին շահերեն Լիբանանը ազատ կացուցելու և երկրի շահերը կերատասելու։ Պատկերասփռված ուղերձիմը մեջ Սլեյման գոչուղեց զգազմել ամբողջական կառավարություն և առանց նախապայմաններու երկխոսություն ձեռնարկել շրջանցելու համար Լիբանանին դեմ ցծված վտանգները։ Նախագահը նաև զինվորական և աբահովական կառույցներուն գոչուղեց պատրաստ լալ թիմագայելու բոլոր տեսակի վտանգները, հետապնդելու հանցակործները և հարվածելու ահապեգիչները։ Իր խոսքը ուղղելով քաղաքական և գրոնական հեղինակություններուն, նախագահը գոչուղեց հանտարդության ուղեկից որդեգրելու և քաղաքական հայտարարություններու լարվազությունը մեղմացնելու, վերադառնալով Բաբդայի հայտարարության։ Մարունիներու Բշարարայի Բադրիարքը հայտարարեց, որ Լիբանանյան բոլոր խմբավորումները և քաղաքական որոշումի թիրքի վրա գտնվողները պետք է երկխոսության սեղանի շուրջ նստին, նոր կառավարություն կազմեն, խորհրդարանական կյանքը շարունակեն և կիտակցին, որ իրենք են աբահովական թեպքերու և աբորինի զենքի տարածման պատասխանատուները։ Նահատակներու արյունը պետք է ցնցե պատասխանատուներուն խիղճը։ Պետք չէ Լիբանանի ճակատագիրը գաբենք Սուրիո կամ Մեգայլ երկրի զարգացումներուն, Սավրայի, խստիվ տադաբարդելով Բեյրութի հարավային արվարձաններու և Տրիպոլիի մեջ տեղի ունեցած ահապեկչական երեք հարձակումները։ Զանազան շրջաններու մեջ կշարունակվի ագաններու և գասկածելի ինքնաշարժներու բացահայտումը, Սուր Կավարի Մահարակե գյուղին մոտ բայթուցիկներու մասնակետմը վնասազերծեց ճամպու եզրին դեղատրված ագանմը։ Նույնպես ագանմը բացահայտվեցավ Բեյրութի Ժնեհ շրջանի մեջ, կառավարական հիվանդանոցին մոտ։ Իսկ սահմաններուն վրա Լիբանանցի քաղաքացիմը վիրավորվեցավ, երբ հրացկություն արձանագրվեցավ Սուրիական կողմեն Լիբանանյան Ուեդի Խելեթ շրջանի ուղությամբ։
Ըստ ապահովական դեղեցություններուն քաղաքացին խաղող կքաղեր իր այքիեն։ Սուրյո հարցով ամերիկյան նոր քաղաքականությունը եւ զինվորական հավանական քայլերու թիմելու մասին տարածված դեղեցությունները թուր բացած են քաղաքական ու թիվանագիտական ընդարձակ մեկնաբանություններով։ Միացյալ Նահանգներ կսկսի սպառնալ, իսկ Ռուսիա, Իրան, Սուրիա ջագադը կսկսուշացնե։ Սպիտակ տունը հայտարարեց, որ Միացյալ Նահանգներու նախագահ Բարակ Օբամա երկրի զինվորական ղեկավարութենը նստացած է մարամասն բացադրություններ Սուրյո հարցով զինվորական դարբեր ընդրանքներուն մասին։ Օբամա Սուրյո հարցը քննարկած է նաև մեծ Բրիտանիա վարչապետ Դեյվիդ Քեմերոնի հետ եւ երկու կողմերը արդահայտած են իրենց մտահոգությունը։ Պաշտպանության քարտուղար Չակ Հեյգլ իր գարքին հայտարարեց, որ ամերիկյան բանակը պատրաստ է Սուրյո մեջ բոլոր ընդրանքները կորցածրության դնելու։ Միացյալ Նահանգներու pedagogan քարտուղար Ջոն Քերի քիմիական հարցով հաղորդակցած է Սուրյո իր պաշտոնագից Սուալիդ Մալլեմի հետ։ Քերի բանջարեց թույլատրել միջազգային քննիչներու ղուտը այցելությունը։ Ամերիկյան շրջանակներուն մեջ կատարված հարցախույզը սակայն նշեց, որ ամերիկացիներուն միայն 9-100-ը կզորակցի Սուրյո մեծ զինվորական միջամտության։ Մեծ Բրիտանիա պաշտպանության նախարարության փամփերը հայտարարեց, որ քանի մի երկիրներու զինված ուժերու ղեկավարները պիտի դեսակցին հորթանանի մեջ վաղը 2 շաբթի քննարկելու համար Սուրյո գացությունը։ Փամփերին խոսքով այս նմանօրինակ երրորդ ժողովն է, որ ծրագրված էր որոշ ժամանակ առաջ եւ ուղղակիորեն առնչված չէ Սուրյո մեջ քիմիական զենքերով օգտագործման հարցին։ Քիմիական զենքերով հարցով շարքը մեկնաբանություններ հնչեցին նաև Իսրայելեն։ Նախագահ Շեմոն Պերես հաստատեց, որ ժամը հասած է քիմիական զենքերը Սուրիայեն դուրս բերելու։ Վարչապետ Բենյամին Նաթանյահուն նշեց, որ թույլատրելի չէ Սուրյո գացությունը ցկել ինչպես որ է, որովհետև այնտեղ ահավոր սպանդ կպատահի։ Իսրայելի արտարատադության նախարար Ցիպի Լիվնի իր գարկին վերահաստատեց, որ իրենք որևէ կորձողություն չեն կորձածրել Սուրյո մեջ եւ միջամուխ չեն դառնար այդ երկրի ներքին հարցերուն։ Սուրյո հագամարդության միջամտելու որոշումը կհամարվի մեծ քայլ նախագահ Բարակ Օբամայի մասնակցությունը, ասավ Լիվնի։ Իսրայելյան Եդահոտ Ահրանոտ օրաթերթը մինչ այդ հաղորդեց, որ Վաշինգտոն կմտածրե Սուրյո թեմ զինվորական կորձողություն կատարել նույնիսկ առանց ՄԱԳ-ի հավանության։ Մյուս կողմը Ռուսիա Պետական Դումայի արդակին հարաբերություններով հանձնախումբի նախագահ Ալեքսի Բուշկով դիտել դվավ, որ Միացյալ Նահանգներու նախագահը գցկտի Սուրյո մեջ անհաշիվ բադերազմը սկսելու, այնպես ինչպես կատարված էր Իրաքի բարակային։ Իրանի զինված ուժերու ղեկավարը Վաշինգտոնը զգուշացուց Սուրյո հարցով գարմիր քիձերը խախտելու վտանգավոր հետևանքներ են։ Իսկ Սուրյո դեղեկատվության նախարար Ամրան Զոաբի հաստատեց, որ Սուրյան հարվածելը ժամանց պիտի չլա, այլ պիտի հրգիզե ամբողջ տարածաշրջանը։ Նախարարին համաձայն իշխանությունները քիմիական զենք չեն օգտագործած եւ կհամակորձակցին միջազգային հետաքննիչ անձնախումբին հետ։ Իրանի խորհրդարանի նախագահ Ալի Լարիժանի հայտարարեց, որ Միացյալ Նահանգներն ու Իսրայելը կփորձեն շրջանին մեջ բադերազներ եւ հարամանական խռովություններ ստեղծել քիմիական զենքերու կորձածության խորակրին տակ։ Լարիժանի խոսքով Վաշինգտոնն ու Թելավիվը գծկտին շինձու խաղաղության հասնելու։ Իսկ Վենեսվելայի նախագահ Նիկոլաս Մադուրո Միացյալ Նահանգները ամփոստանեց համաշխարային երրորդ պատերազմը սկսելու եւ Սուրյան բարակդելու հանցանքով։ Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Օլանդ նախաբես նշած էր, որ բոլոր դվյալներուն համաձայն Սուրյո իշխանությունները պատասխանատու են Ղութայի մեջ քիմիական հարցագումին։ Ավստրալիո վարչապետ Քևեն Ռադ Դամասկոսի իշխանություններուն գոչուղեց թույլատրել միջազգային քննիչներու այցելությունը Ղութա, ուր ենթադրաբար կորզածված է քիմիական զենք։ Գերմանիա արդակին կորձոց նախարար Գիդո Վեստերվելը Սուրյո հարցը քննարկած է իր ռուս պաշտոնագետ Սերգեյ Լավրովի հետ։ Եգիպտոսի արդակին կորձոց նախարար Նաբիլ Ֆահմի ցավ հայտնեց Սուրյո եւ Լիբանանի զարգացումներուն համար։ Անոր խոսքով միջազգային իրադարձություններուն մեկ մասը կապված է ոչ արաբական գոմերու հետ։ Իսկ Ռոմի Ֆրանչիսկոս Բաբը գոչուղեց վերջտալու Սուրյո մեծ զենքերու կորձածության մասին բարձրացած աղմուկին։ Իսկ այժմ ցանցումային դատար որմե եւ ցադավարություն ցույցեր բայթումներ արաբական երկիրները ցարցիալ ճգնաժամային իրավիճակներում են։Եկիպ դոսի մեջ այսօր դեղի ունեցան տադագան երկու նիստեր Կայրեի ոչրատադ առաջին ադյանին մեջ, Էխոանի ղեկավարներու տադավարությունը գարջ դևեց, ապա հետացկվեցավ անպաստանյալներու բացակայության պատճառով։ Լրատվական դեղեցություններ նշեցին, որ եգիպտական ուժեր Բենիսոյֆի մեջ ցերպակալած են Էխոանի մուսլիմուն գազմագերբութենի 4 ղեկավարներ, ներառյալ Մուհամմադ Բլթաժի զավակները։ Այլ տադարանի մեջ շարունակվեցավ նախկին նախագահ Հոսնի Մուբարակի եւ անոր զավակներուն տադավարությունը ցուցարարները սպանելու եւ փդածության հարցերով։
Նշենք, որ Մուբարակ վերջերս ազատ արձակված էր Գալանքի ժամանակահատվածի սպառման պատճառով։ Թատական նիստնալ հետաձգվեցավ մինչև սեպտեմբեր 14-ը։ Թունուզի ընդդիմությունը այսօր մեկնարկեց փողոքի շարժումներու շապտվանմը, հերացման շապատ խորագրին տակ։ Արայդ հազարավոր ցուցարարներ ողողեցին Թունուզի փողոցները, պահանջելով իսլամական իշխող ՆՀԴ գուսակցության գլխավորած զգարավարության հրաժարականը և նոր անգուսակցական և մասնակետները կազմված անցումային զգարավարության մգազմությունը։ Մեծագույն հավաքը տեղի ունեցավ հիմնադիր ազգային խորհրդի նստավայրին դիմաց Բարդո հրապարակին վրա, ուր խորհրդի անդամները և ցուցարարները արդեն իսկ նստածույց մգգայացնեն ամիսեմը իվեր, ընդդիմադիր պատգամավոր Մուհամմադ ալ-Բրահմիի ապահապեգումեն յետք, պահանջելով Ալի ալ-Հարայեդի ղեկավարած կառավարության հրաժարականը։ Այս ցույցերը գուքան որպես հակատարծություն Վարչապետ ալ-Հարայեդի սպառնալիքներուն, որոնք հրանկած էր խափանել փողոքի բոլոր շարժումները, որոնք կխախտեն ընդհանուր ապահովությունն ու երթևեկը, ինչպես նաև քաղաքացիներու շահերը։ Այս ժամանակահատվածը կնկատվի Թունուզյան ընդդիմության և իշխող ՆՀԴ գուսակցության միջև ճակատագրական անկրմանը, երկու կողմերու միջև հաշտեցման բոլոր փորձերու ցախողութենեն յետք։ Եմենցի զինվորը սպանվեցավ և 24 ուրիշներ վիրավորվեցան, երբ Բայթումը թիրախնդրեց Եմենցի Օթույեմենի Օթուժին պատկանող զինվորականներ փոխադրող հանրակարգը, մայրաքաղաք Սանայի հյուսիսը Սեուդա գերմանական հիվանդանոցին դիմաց։ Մամլո դեղեկությունները ստագեցուցին, որ Բայթուցիկ ագան մը բայտածե հանրակարգին մեջ, որ զինվորները կփոխադրեր տեպի օտային խարիսխ Սանայի միջազգային օտագայանին մոտ։ Այս արձակումը գուկա Կայդայի Եմենյան թևին գոմե արձակված սպառնալիքներեն յետք։ Սպառնալիքները արձակված էին ուրեմն Կայդայի գոմե, որոնց մեջ կազմակերպությունը խոստացած էր այնպիսի արձակումը իրականացնել, որ պիտի փոխեր պատմության ամբողջ դիմակիցը։ 23 կոլոմբիացի զինվորները սպանվեցան, երբ ՖԱՐԿ հեղափոխական զինյալ ուժերը հարձակումը կործեցին զինվորական չոգադիմը վրա Վենեսվելայի հետ սահմանի մոտակայքը, ըստ կոլոմբիական բանակի հրապարակած հաղորդակրության։ Հարձակումը զուգատիպեցավ ՖԱՐԿ-ի ըմպոսներու հետ Կուբայի մեջ խաղաղության բանակցություններու վերսկսման գծով Կոլոմբիայի կառավարության հայտարարության։ Հարաճիգա երկու շաբթի սկսելիք այս բանակցություններուն նպատակն է վերջ տալ բանակցող գոմերո հագամարդության, որ երկարաձ է արդեն իսկ գես թար։ Հնդկաստանի ոստիկանությունը ցերպակալած է ֆոտո լրակրողուի խմպակային բռնապարության բոլոր գասկածյալները։ Անցնախումբի առաջնորդը Մուհամմադ Կասեմ Բանգալի ցերպակալված է Մումբայի մեջ հանցակործության վայրեն քիչ հեռու։ Ապա ցերպակալված է վերջին գասկածյալը, որ փորձած է փախչել դեպի Դելհի։ Նախապես ցերպակալված էին մյուս 3 ենթատրյալ հանցակործները։ Մումբայի անվտանգության իրավիճակը այժմ խիստ վսկողության տակ է, մինչ Մումբայի ոստիկանության գեսեն ավելին սկսած է խիստ պաշտպանության տակ առնել VIP անձերը։ Մինչ այդ Մումբայը կնկատվեր անվտանգ քաղաք։ Աբովական այս խիստ միջոցառումներուն զուգահեռ դարձյալ բռնկած են գիներու հանդեպ բռնապարություններուն թեմ փողոքի ցույցերը։ Նշենք, որ 5 անհայտ անձեր օգոստոս 22-ի երեկոյան Հնդկաստանի արևմտյան Մահարաշտրա քաղաք մահնահանքին մեջ Մամլո առաջատրանք կատարող 22 ամյա լրակրողուհին ու անոր ընկերակցող երդասարդը կաշկշած էին լքված շենքը, կապկված և ձեզած երդասարդին, որ մի հետո բռնապարած էին լրակրողուհին, ան օրհասական վիճակի մեջ հասած էր հիվանդանոց։ Հազարավոր մարդիկ հավաքված են Վաշինգտոնի կենտրոնը, որպեսի նշեն Մարտին Լութեր Քինգի հանրահայտ «Ես երազանքը ունիմ խորակրյալ ջարի 50 ամյակը»։ Այս ջարը հանկուցային բահ մը եղած է Միացյալ Նահանգներու մեջ քաղաքացիական իրավունքի համար մղվոր պայքարին մեջ։ Առաջիկա չորեքշաբթի օրվան զուգաթիբող հիշադակի այս օրվան արթիվ պիտի ղողանչեն Միացյալ Նահանգներու բոլոր եկեղեցիներու զանքերը, մինչ երկրի նախագահ Բարակ Օբամագը սկսի իր ուղերձը Լինքոլնի արձանին առջև։ Այս ծերնարգին ելույթ կունենա նաև Սաբրինա Ֆուլթոնը, Տրեյվեն Մարտինի մայրը։ Տրեյվենը անձեց սևամորտ պատանի մներ, որ անցյալ տարի սպանված էր Ֆլորիդայի մեջ դունդարձի ճամփուն։ Նկատի առնելով, որ իր որդին սպանողը անցյալ ամիս արդարացած էր, Ֆուլթոն գոչ ուղաց է փոխել օրենքը, որ թույլ կտա ինքնապաշտպանության նպատակով ուժ գիրառելը։ Իսկ այժմ հաղորդման ավարտին վերընթերցենք մեր գլխավոր խորհրդը։ Ապահովական ուժեր կամփոխացնեն DNA-ի քննությունները, իսկ Մուստաբել գվահանչի հանցակործ գոմի բացահայտում։ Սեյման գվահանչի վերադառնալ Լիբանանյան ասկային շահերուն և գայացնել ասկային երկխոսություն։ Օբամա կքննարկի Սուրիո հարցով զինվորական ընդրանքները, Իրան կզգուշացնի։
Future-ը ներգացուցին հայերեն լուրերով հաղորդումը ցեզ հետ կլանք վաղը 2:07-ին մի ժամ։فتحنا أبواب اللهيب أبواب جهنم على البلد